Մի ամբողջ փաթեթ փաստաթղթերով ու տնտեսագիտական հաշվարկներով տնտեսագետ Թաթուլ Մանասերյանն ամբողջ քարոզարշավի ընթացքում հետևում է նախընտրական ծրագրերի հատկապես տնտեսական հատվածներին։ Գերակշիռում է ամասնությունը, չի խուսափել պոպուլիստական խոստումների գայթակղություններից։ Ծրագրերի մեծ մասում տնտեսագետը տեսել է կոռուպցիայի դեմ պայքարի խոստում, բայց այդպես էլ չի հանդիպել ինչպեսի մեխանիզմին։ Խոստումների թոփ երյակում են նաև վարկային լավ պայմանները առանց բանկային մասնագետների հետ քննարկումների ու վերլուծությունների։ Վերային տնտեսությանը այսպես բավական անդրադարձներ կան, բայց հետաքրքիր է, որ ստվերի կրճատման, այսինքն հարկման դաշտ բերելու, պետական բյուջեն համալրելու եկամուտներով եւ դրանից նոր այն մյուս խոստումներ, ինչ վերաբերում է կենսաթոշակներին, նվազագույն աշխատավարձների բարձրացմանը, այս կապը բացարձակ չի հաստատված։ Հաջորդ պոպուլյար խոստումը հարկերից ազատումն է ու ոչ միայն սկսնակ ու փոքր ձեռնարկատերերի դեպքում։ Մեծ ներդրումների խոստումները նույնպես շատ են, տնտեսագետը փնտրել է ու այդպես էլ չի գտել, որտեղ, որ ճյուղերում ու ինչ ներդրումների մասին է խոսքը։ Բոլորս չգիտես ինչի ակնկալիք ունենք դրսից ներդրումների։ Ես ուզում ձեզ հարց տալ, ինչու որևէ մեկը պետք է միլիարդավոր դոլարների ներդրում անի Հայաստանի Հանրապետությունում, եթե մենք ինքներս ներքին ներդրումներ չենք անում։ Թաթուլ Մանասերյանը քարոզարշավի վերջին օրերին հորդորում է չտրվել անիրատեսական կամ չհիմնավորված խոստումներին։ Այդ երբ է այդպես եղել, որ որևէ երկիր, որևէ միությունից հենց դուրս եկավ միանգամից ինքը ստացավ դապտիներ կամ եւ այլ, կամ որ երկիրն է, որ այդ 10 արևելյան Եվրոպայի երկրները անդամակցեցին Եվրամիությանը, եւ տեսեք թե 2005 թվականից մինչ օրս 12 տարի հետո նույն Բուլղարիան, Ռումինիան, Հունգարիան եւ այլն հետընթաց են ապրել, որովհետև չեն ունեցել իրենց ազգային օրակարգը։ Բոլոր 9 ուժերի տնտեսագետներին Թաթուլ Մանասերյանն առաջարկում է խոստումներին ավելացնել նաև մասնագիտական հաշվարկները ընտրություններից հետո իրատեսական ծրագրեր ու կառավարություն ունենալու համար։ Մանուիրիցյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։